Մայրաքաղաքում տրանսպորտային հարցերը քննարկելու համար ստեղծված հանձնաժողովի անկախ փորձագետները սպառնում են դուրս գալ Տարոն Մարգարյանի նախաձեռնած հանձնաժողովից, պատճառաբանելով, թե միևնույնն է իրենց ներկայացրած առաջարկները չեն ընդունվում, հակափաստարկները ուշադրության չեն արժանանում։ Սպառողների իրավունքների պաշտպանությամբ զբաղվող Բաբկեն Պիպոյանը եւ Արմեն Պողոսյանը հանձնաժողովի այն սակավաթիվ անդամներից են, որոնք դեմ են սակագնի բարձրացմանը եւ փորձում են վերլուծություններով ապացուցել թանկացումն ամենևին պարտադիր չէ։ Բաբկեն Պիպոյանը ազատության հետ զրույցում ասաց, որ իր համար վերջին նիստից հետո պարզ դարձավ. Հանձնաժողովի 37 անդամներից շատերը քվեարկում են անգամ առանց փաստաթղթերին ծանոթանալու։ Հիմա հակափաստարկ ներկայացնող չկար, եթե բոլորը առանց հակափաստարկի քվեարկում են կողմ, ապա դա ինչ-որ իմաստով ընդունելի է, բայց հակափաստարկի պարագայում կող քվեարկել եւ հաշվետվություն չտալ, այս արդեն անտուրակ։ Լավ, եթե սեն շարունակվի քննարկումը։ Անելիք չունենք։ Ես չունեմ։ Իհարկե։ Սպառողների միության նախագահ Արմեն Պողոսյանի խոսքով այս հանձնաժողովի աշխատանքների վերջը չի երևում։ Ամեն ինչ անհասկանալիորեն ձգձգվում է, մինչդեռ հարցին պետք է շտապ լուծում տրվի։ Պողոսյանը առաջիկա նիստին կմասնակցի եւ ամեն դեպքում կփորձի ներկայացնել գինը չբարձրացնելու իր փաստարկները։ Եվ եթե անարդյունավետ լինի, ես էլ դուրս կգամ, այդ ինչ հարց կա։ Ես պետք է գտնում եմ, որ պետք է բոլոր շանսերը օգտագործել։ Արգումենտի դեմ արգումենտ են ներկայացնում, ոչ թե բոյկոտանում։ Չնայած բոյկոտն էլ է ճիշտ, այլ մի եղանակ է, որը նույնպես պետք է կիրառել։ Քաղաքապետարանի տարածքից այսօր առավոտյան հեռացել են նաև ուղևարձի բարձրացման դեմ պայքարող եւ ոլորտի պատասխանատուների հրաժարականը պահանջող ակտիվիստները։ Ավելի քան 3 ամիս շարունակված նստացույցից հետո այժմ նրանք խոստանում են անցնել կտրուկ գործողությունների առանց հավելյալ մանրամասների։ Վճարում ենք 100 դրամ նախաձեռնության ակտիվիստ Սևակ Մամյանի խոսքով, իրենք դեռևս մի քանի օր էլ կսպասեն, հետո արդեն մեծ հավաք կկազմակերպեն և կքննարկեն առաջիկա գործողությունների ծրագիրը։ Ինչ վերաբերում է քաղաքապետարանում գործող հանձնաժողովին, Մամյանը ասաց, որ այն ստեղծվել է պարզապես թանկացում արդարացնելու համար։ Նույն իրանց հրապարակած ավելի բարձր 200-250 գները, հետո դրանից հետո հայտարարությունը, որ ճիշտ է, չենք կարողանա աշխատել նույնիսկ 150-ով, բայց քանի որ ժողովրդի վիճակը լավ չէ, այսինքն այս շոու է ստեղծված, ընդամենը տեսեք կարար 200 լիներ, բայց մենք ընդառաջում ենք 150, այսինքն այն նույն սակագինը, որի դեմ 150-ը պայքարել է, այսինքն այս դեպքում հետևել այդ հանձնաժողովի աշխատանքների կամ լուրջ վերաբերվել իմաստ չունի։